Բարձրախոս բան կանցնել է սում այդպես մասը կարծոսը վերել Черные шапочки, опустите голову. Синий, кстати, тоже. պաշտպանությունը կազմակերպելը իր այդ պահին եղած համապատասխան ջուրերով
Սիրելի ծնողներ, սիրելի ծնողներ, խնդրում եմ ձեզ մի րոպե ընդամենը ձեր հույզերը պահեք, մենք լսենք, հետո նոր մեր։ Ձեր ունեմ, որ կարծում եմ, որ ձեր մեղադրյալ դրական գործոն
ներգրավելու պահանջը դուք կարողանում եք Պարոն Ղազնյան, դա է իրավունքի վերակառուցում, դա է օրենքի արժեք բոլորի հավասարության։ Պարոն Ղազնյան, հակափաստարկը գլխավոր դատախազի այն էր, որ եթե տարածքները հանձնվեին առանց պաշտպանության, այդ դեպքում էլ էլի մեղադրելու էր իրական գործընթացը։ Դիմեց իրավաբանի ոչ հարի մանիպուլյացիայի, ասելու են, որ զիջվեին Հայաստանի Հանրապետության տարածքները։ Մի դեռ բանակցությունների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքի կապված որևէ բանակցություն տեղի չունեցել։ Շուշի հետ կապված որևէ բանակցություն տեղի չունեցել։ Բադրութի հետ կապված որևէ բանակցություն տեղի չունեցել։ Բանակցությունները եղել են մինչև 5 շրջան վերադարձնելու։ Քաշաթաղի քարվաճարի շրջանները մնալու էին Հայաստանի տիրապետության տակ մինչև Արցախի վերջնական քարտակիցի հստակեցումը։ Այսինքն, եթե որոշվեր, որ գնում էին խաղաղ ճանապարհով հարցը կարգավորելու, մենք ունենայինք այդ արդյունքը։ Առնվազն է, որ ամենակարևորն է, մեր տղերը կլինեին մեր ովքի։ Իսկ նրանք հարուցված է քրեական գործ, եւ նրանք կարող են դիմել դատախազին իրենց որպես ուժող գործի ներգրավելու։ Ընդ որում, ուժողները միայն մեր հերոսները չեն հավատացել, այլ նաեւ վիրավոր մեր առնչները, ովքեր որ պատերազմի ընթացքում վիրավորվել են։ Նրանք ևս ուժող են հանդիսանում հանցագործության եւ հետեւաբար պետք է դրանցը որպես ուժող։ Ուզեմ հասկանալ, բացի այն նախադրյալներից, որ հիմա նշվեցին, այն 10-10-15-ը սկալվում է, ծնողները եթե առանձին ճանաչվեն որպես ուժող կողմ, նրանք կարող են քրեական գործեր հարուցել եւ փաստորեն գործել չեն հարուցում, նրանք կարող են մասնակցել նաև գործունեության եւ կողմնակցության առաջացման, նրանք կարող են հանդես գալ միջնորդություններով, պահանջներով, նրանց տված հանցագործության մասին տեղեկություններ, ուժողների իրավահաջորդները եւ ուժողները, որոնք հարկ աստծո կենդանի են։ Այսինքն իրավաբանական դատավարական կանոնները հստակ են, ըստեղ որևէ բան հնարավոր չէ, դատախազը ուսումնավոր խուսափեց ձեր քոսությունից, որտեղ նա տվել է այն հարցը, որոնցից ուղղակի պատասխանը չուներ։ Իրավաբանորեն մտեցա, փորձեցի խոսել, հեռացավ առանց որևէ բանասի, ես կարողացա պահանջ իրեն հանձնել, որը ենթակայքում նման դա դատախազի լիազորությունների մեջ է մտնում, դատախազը պետք է իր իրավացության սահմաններում հարուցի քրեական հետապնդում եւ մեղադրանք առաջադրի իր փաստաշնորհ։